Պարոն Սիմոնյան։ Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, մենք շատ ենք խոսում վարկագծային փոփոխության մասին, հասարակության, և ես համաձայն եմ ձեզ հետ, որ ընդհանրապես իրավագիտակից և իրավական բարձր մշակույթ ունեցող քաղաքացիներով մենք ցանկացած մարտահրավեր ավելի կարճ ժամանակահատվածում և ավելի արդյունավետորեն կարող ենք հաղթահարել, և սա նշանակում է, որ մեզնից յուրաքանչյուրը, թե պետական պաշտոնատարանց, թե հասարակ քաղաքացի իր գործողություններով պետք է օրինակ ծառայի և նպաստի դիմացինի ճիշտ վարկագծի դրսևորմանը։ Բայց այստեղ մի հատ խնդիր կա։ Այս ամեն ինչի մեջ մենք պետք է պահենք օրենքի տառը և թույլ չտանք, որ մեր այդ վարկագծով անցնենք սահմանը, օրինակ մասնավոր կյանքի անձեռնմխելիության կամ այլ իրավունքները հանկարծ չխախտեն, որովհետև սրանից հետո, այդ սահմանից հետո այլ սոցիալական նորմեր են խախտվում, օրինակ բարոյական կամ այլ հնարավոր այլ նորմեր, որոնց խախտման պարագայում անդառնալի հետևանքներ կարող են առաջանալ, և մենք չենք կարող վերահսկել սոցիալական նորմերի այսպես փլվելը, հա, կարելի է նաև այդ բարով բնորոշել։ Ես մի քանի օր առաջ պարզապես կառավարության նիստի ժամանակ նման քննարկման ականատես եղա, երբ որ խոսվում էր, որ մեքենաների մեջ պետք է նկարեն քաղաքացիներին, և դա հրապարակ է, ինչ իմ կարծիքով և նաև շատ իրավաբանների կարծիքով իրավունքի խախտում է, և դա արձանագրված է թե մեր օրենսդրությամբ, թե միջազգային իրավունքով և մեր ստանձնած միջազգային պարտավորություններով։ Ես ուզում եմ հասկանամ, մենք այդ քննարկումը պարզապես քննարկում արեցինք անցավ գնաց, թե դրան հաջորդելու է իրավական գործիքակազմ, որը պետք է դա, այսպես ասած, օրինականացնի, թե պարզապես դա այսպես քննարկում արվեց և հետևանքներ չի ունենալու, ու նաև ձեր պատասխանից հետո կանդրադառնամ նաև հաջորդում։ Պարոն Սիմոնյան, դա մենք քննարկում էինք այս համաճարակային իրավիճակը բարելավելու խնդիրը, և ընդհանրապես այդպիսի գաղափար առաջացավ, ինչի արդյունքում ես արտադատության նախարարին հանձնարարեցի, որ ինքը ուսումնասիրի ձեր ասած կանոնների տրամաբանության շրջանակներում և արտակարգ դրության պայմաններում նման միջոց կիրառելը իրավաչափա ընդունելի է, թե ընդունելի չի։ Եթե պարզվի, որ ընդունելի է, կգնանք այդ ճանապարհով, եթե պարզվի, որ ընդունելի չի, չենք գնա այդ ճանապարհով, ինչ անենք, ինչ արած։ Նկատի ունեմ ձեր բարձրացրած բոլոր հարցերը և մտահոգությունները կիսում եմ, այստեղ պետք է նժարին դնել, տեսնել նժարի որ կողմնա, նաև իրավական առումով և իրավական նժարի տրամաբանությամբ ծանր և բավարար չափով ծանրաթե չէ, և որոշումը ստայլն կայացնել։ Արձագանքում եք, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, իրականում հիմա էլ կարող եմ ասեմ, և պարոն նախարարն էլ արդարադրությամբ վստահաբար գիտեմ, որ վստահ է, որ այդպիսի միջամտությունը կհամարվի իրավունքի խախտում, և հուսով եմ, որ այդ քայլին չեք գնա, բայց միևնույն ժամանակ ես որպես պարզապես քաղաքացի, ոչ որպես պաշտոնատարանց, կխնդրեի, որ երբ որ նման քննարկումներ են լինում ընդհանրապես, հանրության մոտ տպավորությունը միանգամից այլ է լինում, իրենց թվում է, որ արդեն իսկ դա թույլատրելի է, այնպես խիստ թիրախավորված նշվի, որ հանկարծ հանրության մոտ տպավորության հեղաթյուրում տեղի չունենա, ու հանկարծ մի հատ էլ չգնանք հասարակությանն ասենք, որ չէ, հարգելնես, դա պարզապես քննարկում էր, և պետք չէ այսպես օրենքի ուժ ունեցող քննարկում համարել, հա դա, որովհետև գիտեք, պետական պաշտոնատար անձանց յուրաքանչյուր գործողություն բավականին մեծ արձագանք է ստանում, հատկապես ձեր գործողություններն ու խոսքեր։ Շնորհակալություն։ Պարոն Սիմոնյան, հենց նոր դուք բացահայտեցիք իմ փոքրիկ խորամանկությունը, որովհետև ես անկեղծ պիտի ասեմ, կառավարության նիստում փորձեցի նախադասություններս այնպես ձևակերպել, թե մարդկանց մոտ նաև այն մարդկանց, ովքեր ուշադիր չեն լսում, տպավորություն լինի, որ դա հենց այս պահից ուժի մեջ է, հույս ունենալով, որ դա կանխարգելիչ նշանակություն կունենա և մարդիկ ավելի պարտաճանաչ դիմակ կկրեն։ Հիմա գիտեք ինչ, ընդունում եմ, որ կարող այդպիսի խնդիրներ կան, բայց հիմա մեր առաջնային, համոզված եմ նաև ձեր առաջնային խնդիրներից մեկ, մեր համաճարակի կանխարգելման հետագա տարածման խնդիրն է, և նաև ուզում եմ ասել, որ արտադրության նախարարը կուսումնասիրի և եզրակայություն կանենք մենք կառավարությունով, իսկ ընդհանուր առմամբ ես դեմ չեմ, որ մարդիկ հենց են մտածեն, դա այդպես հենց են մտածեն և համաճարակային կանոնները ավելի լավ պահեն, թեկուզ այդ թյուրըմբռնման արդյունքում։ Շնորհակալություն։